Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Երեկ երեկոյան կառավարությունը դռնփակ նիստում հաստատեց միջնաժամկետ ծախսերի ծրագիրը 2020-22 թվականների, և կարող ենք մի քանի արձանագրում անել, որ այդ քննարկման շրջանակներում որոշում կայացրվեց, որ 2020 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունում 10%-ով կբարձրանան կենսաթոշակները։ Նաև մենք գիտենք, որ սեպտեմբերի 1-ից բարձրանալու են ուսուցիչների աշխատավարձերը, ինչպես նաև որոշում կայացվեց, ինչի մասին մենք նախորդիվ նաև հայտարարել էինք, որ մենք կփորձենք միանգամից մեկ ծրագրի շրջանակում լուծել 1988 թվականի երկրաշարժի արդյունքում բնակարան կորցրած այն քաղաքացիների բնակարանային խնդիրները, որոնց նկատմամբ պետության ունեցած պարտավորությունները դե յուրե այս պահին արձանագրված են։ Այդ նպատակով կհատկացվի 3 միլիարդ դրամ, և ինչ վերաբերում է ծրագրի մանրամասներին, հարցի լուծման մեթոդաբանությանը, դրանք նաև հետագա քննարկումների ընթացքում կհստակեցվեն։ Հունիսի 1-ից արդեն զինվորականների աշխատավարձերը բարձրացել են, ինչը նշանակում է, որ նրանք արդեն ստանում են այդ բարձրացված աշխատավարձերը։